ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը որոշել է չսահմանափակվել միայն Սիրիայից ամերիկյան զորքը դուրս բերելով։ Նա Պենտագոնին հանձնարարել է սկսել նաև Աֆղանստանից մոտ 7000 ամերիկյան զինծառայողի դուրսբերման գործընթացը։ Աֆղանստանում այժմ 14000 ամերիկացի զինծառայող կա։ Նախագահ Թրամփին արդեն քննադատում են ամերիկյան զորքը Սիրիայից դուրս բերելու որոշման համար։ ԱՄՆ կոնգրեսականները իսլամական պետություն խմբավորմանը հաղթելու մասին Թրամփի հայտարարությունը fake news են համարել։ ԱՄՆ զինվորականների կարծիքով նրանք վնասներ են կրել, բայց չեն պարտվել, և ամերիկյան զորքը տարածաշրջանից հանելը աղետալի որոշում է։ Թրամփի որոշումը զորքը դուրս բերելու վերաբերյալ ԱՄՆ սահմաններից դուրս տարբեր արձագանքներ է առաջացրել։ Եվրախորհրդարանում լիբերալների կուսակցությունը կարծում է, որ դա սուրբ ծննդյան նվեր է Ռուսաստանին։ Նախագահ Վլադիմիր Պուտինը հակառակը համաձայնել է իր ամերիկացի գործընկերոջ գնահատականին, որ իսլամական պետությունը պարտված է, իսկ ամերիկյան զորքի դուրս բերումը համարել է ճիշտ որոշում։ Ամերիկյան հասարակությանը մատուցվել է եւս մեկ անակնկալ փետրվարի վերջին ԱՄՆ պաշտպանության նախարար Ջեյմս Մատիսը կհեռանա պաշտոնից։ Իր հրաժարականի մասին պաշտոնական նամակում Պենտագոնի ղեկավարը նշել է, որ լքում է պաշտոնը Թրամփի հետ ունեցած տարաձայնությունների պատճառով։ Ըստ լուրերի, Մատիսը լուրջ տարաձայնություններ է ունեցել նախագահի հետ ՆԱՏՕ-ի եւ Չինաստանի նկատմամբ Թրամփի դիրքորոշումների, Իրանի միջուկային համաձայնագրից ԱՄՆ-ի դուրս գալու, ինչպես նաեւ Սիրիայից ամերիկյան զորքը դուրս բերելու հարցերով։ Մարիամ Խիտարյան, լուրեր։